Խաչատյանի գործով, ինչպես նշեց, հայտնել ենք նախկինում, նախաքննության ավարտը հայտնվել եւ քրեական գործի 37% հաստատքներ են տրամադրել ծանոթանալու համար։ Այո։ Ընդ որում նշեմ, որ մեր տեղեկություններով ընդհանուր քրեական գործի ծավալը շատ ավելի, մի քանի անգամ ավելի մեծ է, բայց նախաքննական մարմինը որոշակի նյութեր առանձնացել, գտնելով, որ դրանք են բավարար գործը դատան ուղարկելու համար։ Անգամ ես նշեմ, որ այս մասով նշանակ լուրջ խնդիրներ են առկա, որովհետև փորձը ցույց է տալիս, որ մեղադրանքի կողմը մշտապես առանձնացնում է միայն ըստ իրենց մեղադրող ապացույցները, իսկ այն բոլոր ապացույցները, որոնք որ ըստ էության արդարացնում են եւ մեղքը հերքում են, այդ ապացույցները սովորաբար չեն ներառում գործի նյութերում եւ այս խնդիրը միշտ առաջանում է։ Բայց ես պայքանի, որ մեզ շատ քիչ ժամանակ է տրվել գործի նյութերին ծանոթանալու համար։ Ինչքան ժամանակ, պարոն Սարգսյան։ Տեսեք, նշվել է 15 օր մինչև օգոստոսի 6-ը, բայց եթե իրական հաշվար կանենք, մինչև օգոստոսի 6-ը 14 օր է կազմում։ Այո։ Սա առաջինը, բայց նշենք, որ 37 հատ օր է, 37 հատ օրին պետք է ծանոթանալ, այսինքն մոտ 10,000 թերթից ավելի փաստաթուղթ դա։ Չեք հասցնի, դուք որպես պաշտպան գտնում եք, չեք հասցնի։ Ակնհայտորեն անհնար է դրան ծանոթանալ, այն մակարդակի ծանոթանալ, որպեսզի կարողանաս նաև պաշտպանական մարտավարությունը վերջնական ձևավորել եւ միջնորդություններ ներկայացնել, իսկ նյութերի ծանոթացումը դա ձևական փուլ չի, այն ամենակարևոր փուլերից է, որ ի վերջո մեզ հասույա լինում գործի նյութերը ամբողջական մակարդակում, և մենք կարողանում ենք դրա հիման վրա նաև միջնորդություններ ներկայացնել եւ այլն եւ այլն։ Հիմա այստեղ խնդիրը ծագում, որ մենք դեռևս հուլիսի 1-ից բազմաթիվ դիմում բողոքներ էին գրում նախաքննական մարմնին, նշելով, որ 12 ամիսը լրանալուց հետո այլևս չեք կարող Գաչատյանին կալանքի տակ պահել, առավելագույն ժամկետն է, եւ այդ պարագայում ստիպած են լինելու կամ ազատ արձակել կամ գործը դատարան ուղարկել։ Եվ նշում եմ, որ եթե դուք նպատակադրված եք գործը դատարան ուղարկել, ուրեմն ժամանակին ավարտ հայտարարեք, որպեսզի մենք էլ կարողանանք ծանոթանանք նյութերին, մեզ էլ պատշաճ ժամանակ տրամադրեք։ Մեզ գրավոր պատասխանել էին, որ մենք օրենքով ենք ղեկավարվում, որ մենք պարտադիր ձեր ժամկետ կտրամադրենք եւ այլ եւ այլ, բայց փորձը ցույց տվեց, որ կրկին ձևական խոսքեր եւ իրավունքների կոպիտ խախտումներ։ Հիմա հարցը ծագում էլի, եթե նախաքննական մարմինը 1 տարուց ավել քննություն անում, իրենք ամբողջությամբ տեղյակ են գործի նյութերին, ի՞նչ ներ խանգարում, որ մի փոքր ավելի շուտ ավարտ հայտնեին։ Այո։ Եվ ես բավարար ժամանակ տրամադրեի, որպեսզի նյութերին ծանոթանանք եւ պաշտպանությունը իրականացնենք։ Այստեղ ակնհայտ խնդիրը հետեւյալն է, որ փորձ է արվում նաեւ այս եղանակով հնարավորություն չձեռնել, որպեսզի լիարժեք տիրապետեն գործի նյութերին այս փուլում, եւ կարողանանք նաեւ բարձրացնել այն խախտումները, որոնք որ թույլ են տրված, եւ գուցե այնպիսի միջնորդություններ այս փուլում անենք, որ ստիպված լինեն բավարարել, իսկ նյութերին ծանոթանալ չկարողանալով այս միջնորդությունները բնականաբար չեն կարող ներկայացնել, հետևաբար իրենց համար լավ վիճակ են ստեղծում այն իմաստով, որ չկարողանանք իրենց խախտումները վերանալ։ Ինչ եք անելու, եթե չկարողանաք սահմանված ժամկետ ըստ էության մինչև օգոստոսի վերջը ձեզ վերջնա ժամկետը տրվել։ Չէ, չէ, 6-ը, 6-ը։ Օգոստոսի 6-ը, այո։ Վաղը պետք է ըստ էության ըստ իրենց որոշման պետք է վաղը գործի նյութերի ծանոթացումը ավարտած լինենք արդեն, ընդ որում նշեմ, որ բողոք ենք ներկայացել նաև գլխավոր դատախազին այս կապակցությամբ, որպեսզի ժամկետը երկարացի, բայց այս բարդությամբ պատասխան չունենք։ Գիտեք, ևս մեկ անգամ վերահաստատվեց, որ այս գործով վարույթ իրականացնող մարմնին իրավասում մարմիններին թույլատրված է ցանկացած խախտում, ցանկացած անօրինականություն, եւ դրա համար որևէ մեկը պատասխանատվություն չի կրում, ով ուզում է լինի, միայն թե այնպիսի քայլեր անեն, որը որ խախտի իրավունքները, որը բացասական հետևանքներ կառաջացնի եւ այլն եւ այլն։ Իսկ պարոն Խաչատյանը տեղակ է, պարոն Սարգսյան, այս իրավիճակի մասին ինչ է ասել։ Պարոն Խաչատյանը բնականաբար անձամբ եւս ցանկացել էր նյութերին ծանոթանալ, եւ դրա համար էլ նաեւ նշել էր, որ իրեն ինքը եւս ցանկանում է ծանոթանալ, որոշակի ողջամիտ ժամկետ են խնդրել, բայց բարձրականացնող մարմինը նույնիսկ այս առումով հաշվի չի առել, որ գտնվում է քրեակատրոական հիմնարկում, որ առողջական խնդիրներ ունի, որ ցավեր ունի, մշտական դժվարաշարժություն, ինչը խոչընդոտում է լիարժեք կերպով գործի նյութերին ծանոթանալ, այսինքն ընդհանրապես այս իրենց համար ընդհանրապես որը նշանակություն չունի իրավունքները, օրենքով սահմանված իրավունքները, եւ իրենք նաեւ իրենց գործողություններն են առաջ տանում, անտեսելով ցանկացած անձի իրավունք եւ օրինականություն։ Պարոն Սարգսյան, այսինքն նախաքննական մարմինը բոլոր դեպքերում չի տվել Գագիկ Խաչատյանին ծանոթանալ նյութերին։
Դե 15 օր ժամկետ է տվել, եթե որևէ մեկը պատկերացնում է, որ 37 հատոր քրեական գործին Գայք Խաչատրյանը կարող է քրեական հիմնարկում մշտական սուր ցավերի մեջ գտնվելու պայմաններում ծանոթանա, դրանց հետո քննարկենք պաշտպանական թիմով, դրանց հետո մարտավարություն որոշենք և գրավոր միջնորդություններ ներկայացնենք, սակայն այդ օրեն աբսուրդ է, էլի։ Իսկ քնչական կոմիտեն օրերս հայտարարություն տարածեց եւս մեկ քրեական գործի մասին, որը նաեւ այդտեղ մեր տեղեկություններով Գագիկ Խաչատրյանի անունն է շշափում։ Այս քրեական գործով հարցակնության քնչական կոմիտե հրավիրել են պարոն Խաչատրյանին, դուք տեղեկություն ունեք այս նոր քրեական գործի մասին։ Քրեական գործի մասին տեղեկություն ունենք, անկանոն որքանով որ հրապարակում է եղել, որևէ այլ կերպ տեղեկատվություն չունենք։